Պատմությունը եղել է այն, որ ռազմական բնագավառում տարած հաղթանակների արդյունքում առաջարկվել էին կարգավորման տարբերակներ, որոնք ենթադրում էին Արցախի Հանրապետության կամ անկախությունը հանրաքվեի միջոցով, կամ էլ Հայաստանի հետ միավորումը Քիվեսյան փաստաթղթով, որը չգիտես ինչի ձեր իշխանության մոտ չկար, դե փոխարենը տպել եք մի հատ թղթի կտոր, պամֆլետիկ, եւ խախտելով բանականության բոլոր օրենքները, եթե չկար, ինչ գիտեք, որն էր բովանդակությունը, եթե կար, ուրեմն այդ բովանդակությունը տպեիք։ Եւ ի դեպ, տիկին Կարապետյան, հիշեցնեմ, որ դուք ասում եք, մենք վավերացնում ենք Հռոմի ստատուտը, որ Ալիևին քրեական պատասխանատվության ենթադրենք։ Հենց, ներողություն, պատասխանատվության ենթարկեցնենք։ Հենց այդ հարցին ընթացք տաք, այդ ժամանակ կպատասխանեմ ձեր մյուս հարցերին։ Իսկ հիմա անցնեմ ավելի լուրջ թեմաներին։ Աշխարհը փոխվել է, վերադարձել է նրան, ինչպես, այսինքն, 1000 տարի հետ է ընկել։ Գործում է խաղաղություն ուժի միջոցով այդ սկզբունքը, եւ դրա մասին հայտարարել է հստակ։ Միացյալ Նահանգները իրենց հարցերը այս տարածաշրջանում փորձում են լուծեն ուժի միջոցով, դրա մասին հստակ հայտարարելով, որ միջազգային իրավունք չկա, միջազգային իրավունքը բարոյականության կամ միջազգային հարաբերություններում իմ պատկերացումներն են։ Իսրայելը վերջերս հայտարարեց, ասեց, անկախ նրանից, թե ինչպիսին կլինի հանգուցալուծումը, մենք միևնույն է, որևէ դեպքում չենք թույլատրի, որպեսզի Իրանը ունենա միջուկային զենք։ Հայտարարեց, որ Գազայում մենք չենք համաձայնվի առաջարկած մոտեցումներին։ Ռուս-ուկրաինական պատերազմը, էլի որևէ նենց հստակ միջազգային օրենքներ չկան, գործում է ուժի իրավունքը, ուժեղի իրավունքը, եւ այս պայմաններում հայտարարել, որ բանակը մեր անվտանգային համակարգի ամենակարևոր գործոնը չէ, հարց է առաջացնում, այդ ինչից որոշեցիք, թե ով պարտադրեց, որ դուք այդ հայտարարությունը անեք։ Վերջը վերջո չմոռանանք Նիկոլ Փաշինյանի կիրթ եւ կառուցողական գործընկեր Ալիևի հայտարարությունները, որ Հայաստանի միլիտարիզացիան մենք չենք հանդուրժի, անկախ նրանից դա սահմանին գտնվող զորամասը, թե թիկունքային զորամասը։ Սա է, այլապես չես կարող բացատրես, այդ ինչ հայտարարություն է, ինչ օգուտ տվեց այդ հայտարարությունը, ինչ էր ուզում ասել Նիկոլ Փաշինյանը, ում էր գնում այդ ուղերձը։ Ասում եք, մեր իշխանության ժամանակ, ձեր իշխանության ժամանակ, ահա այսքան գումար է հատկացվել սպառազինությունների ձեռքբերմանը։ Պատկերացրեք, մարդ, չէ, ընտանիքը ամուսնացել են, ամեն տարի ինչ-որ մի բան առնում են, չգիտեմ, երեխան մեծանում է, համակարգիչ են առնում, կամ բազմոցը մաշվում է, նոր բազմոց են առնում։ Որոշակի գումար ես ներդնում քո տան բարեկեցության համար։ Նմանապես եւ բանակը, չէ, որոշակի գումար ես միշտ ավելացնում բանակի մարտունակությունը պահելու համար, շարքից դուրս եկած զենքը փոխարինելու համար, բայց եթե հանկարծ տունը մի արասցե Աստված հրդեհ է ընկնում, դու չես կարող մի օր մի հատ բազմոց առնես կամ մի տարի, մի օր մի քիչ ավելի հարթ հեռուստացույց առնես, պետք է ոչ թե ծախսես այնքան, ինչքան նախորդ տարի, նախորդ տարի, նախորդ տարի, այլ պետք է ավելի շատ ծախսես, որպեսզի գաս այն մակարդակի, որը դու ունեիր մինչև հրդեհը։ 20 թվականի պատերազմը այդ հրդեհն է։ Տեսեք, մեր բանակի արսենալին ինչքան վնաս է հասցվել։ Չեմ ուզում ասեմ, մի հատ նայեք Բաքվի ռազմավարների պուրակը, ասեք Ադրբեջանի նարատիվն եք առաջ տանում, բայց մեր զենքի, զինամթերքի էական պաշար անկորավ, ոչնչացվեց, անցավ Ադրբեջանին 20 թվականի պատերազմից հետո։ Պարզ չի, որ մենք պետք է ոչ թե նախորդ ընթացիկ տարիների կատարած ծախսի հետ համեմատենք մեր տվյալ տարվա, նախորդ տարվա ռազմական բյուջեն, այլ պետք է հասկանանք այն կորցրածը լրացնելու համար համարժեք ինչքան միջոցներ պետք է գնենք։ Համեմատեք ինչքան են կորցրել, համեմատեք ինչքան է կազմում ռազմական բյուջեն։ Ոչ թե համեմատեք նրա հետ 2005 թվականին ինչքան է ծախսվել, որովհետև 2005 թվականին ծախսվել է ավելացնելով 2004, 2003, 2002-ի վրա։ Մեծացել է, քայլ այլ քարը ավելացել է, այստեղ զրոական կետից ենք սկսում։ Եվ հետո մյուս խնդիրը, այդ որ առնում ենք, գիտեք, մի տեսակ ռազմական, չգիտեմ, գազանանոց ոնց որ լինի, չէ, գազանանոցը ոնց է, քայլում ես, ստեղ ենթադրենք ամուրյան վագր, մի քիչ ենքում աֆրիկյան փիղ, մի քիչ ենքում ասիական կամ, չգիտեմ, եվրոպական գայլ։ Հիմա ասես որ նայում ես զենքը, պատ զենքը որ գնել ենք, հնդկական, իրանական, ֆրանսիական, ռուսական, առանձին կարող է իրանց դասի մեջ լավագույնն են։ Բայց պատահական չի, չէ, ՆԱՏՕ-ի ստանդարտ, Վարշավյան համաձայնագրի ստանդարտ, վստահ եմ ինչ որ մի հատ ստանդարտ էլի ինչ որ միտեղ կլինի մի պաշտպանական համակարգի։ Արդյոք այդ զենքերը, որոնք գնվել են, իրանք ամբողջական պատկերի մեջ են գրվել։ Արդյոք այդ զենքերը հնարավորություն են տալիս զենքերի բազմազանությունը, մատակարարման հարցերը լուծել, փոխարինելիության հարցը լուծել, համատեղելիության հարցը լուծել։ Միջապես պատահական չի, չէ, որ թուրքերը երբ S-400-ը գնեցին, ՆԱՏՕ-ի արձագանքն ինչ էր, ոչ թե որ ինչ որ մի քանի հատ համակարգ են գրել, այլ որ նաև համատեղելիության խնդիրն է լուծվում եւ ամբողջ ՆԱՏՕ-ի պաշտպանության հարցն է դառնում, հարվածի տակ դնում։ Ուսուցման խնդիրն է գալիս, թե չէ, ստեղ, էլի եմ ասում, ինքը համատեղելիության մեջ է այդ ամեն ինչը գեղեցիկ։ Սուշին համեղ է, խաշն էլ է համեղ, բայց որ սուշին լցնում ես խաշի մեջ, բարի ախորժակ, կուզեի տեսնել, թե ով դա կուտի։ Մյուս խնդիրը, այդ Սու-30-ների հարցը։ Ինչ եմ նախորդ ասում, այս համատեղելիության խնդիրը կա, արդյոք ռազմական դոկտրինի հաշվի առել եք, որ բերել եք, թե չէ։ Որտեւ այդ փորձը ունենք մենք։ Զենք եք գրել, միլիոններ եք ծախսել, մի օր չի թռել։ Ասում են, այնքան լավն է այդ զենքը, այնքան ժամանակակից է, այնքան սիրուն է, նենց սիրուն է այդ զենք, այդ ինքնաթիռի մեջ նստած սելֆի ստացվում։ Գիտեք, մի հատ հին բարի անեկդոտ եմ հիշում, որ մեկը իր երեխուն տանում է հատուկ կարիքներ ունեցող երեխաների դպրոց, եւ սա էլ հետո գալի պատմում է։ Կամ լավ, երեխուն չէ։ Մեկը տանում է ինչ-որ հարց, ժանոցին հարցնում են, էլի ասում են, լավն է, հա, ասում է, չէ, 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 երեխու մասին չէ, դրա համար եմ ասում։ Օրինակը կապ չունի, հետ եմ բերում։ Որ ասում է, հա, լավն է այս ամեն ինչը, բայց պետքա ջուր լցնենք մեջ։ Հասկանում եք։ Անեկդոտ է, դրա համար եմ ես չեմ ուզում, որ վիրավորական թվա։ Լավ, ասում է, հա, մենք այնտեղ ջրագնդակ ենք պարապում, թռիչք բանա, ջրացածք, եթե լավ պահենք ջուր է կլցնեն։ Այդ առնելու սպառ չէ՞ որ պետքա միասին առնես։ Հələ պատկերացրեք մեկը իր երեխու համար PlayStation առնի առանց այդ դիսկերի։ Ակնհայտ է, չէ՞, որ դու բացասական ազդեցության կանգնես։ Բայց ոնց կարելի է գնել մի բան առանց իր հրթիռների։ Բա ինչի համար էիք գնել։ Ընդ որում, եթե դուք սա գնած լինեիք 20 թվականի օգոստոսի 10-ին, կռիվը սկսած լիներ սեպտեմբերի 28-ին, կասեի, հա, չեն հասցրել, բայց տարի ու կես է անցել, չէ՞։ Բա տարի ու կեսվա ընթացքում բերել էիք, բա ինչի չէիք բերել։ Բա պայմանագրի մեջ ինչի չէիք նշել, որ լավ, մի ամիս հետո է գալի այդ հրթիռները։ Ամեն դեպքում բանակի կառավարումը իրոք բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Թե հետքի վերջի հոդվածը, որ զենքը կա, զինամթերքը չկա, ինչի զինամթերքը որ կա, զենքը չկա, թե խաղաղ պայմաններում կորուստների հարցը։ Դա նշանակում է, որ պետք է առերեսվեք ճշմարտության հետ եւ լուրջ վերաբերվեք բանակին եւ մեր անվտանգությանը։ Գեղեցիկ հեքիաթներ հորինելով, թե մենք հեսա խաղաղություն, փախլավա, փախլավա կամ հալվա, հալվա ինչքան էլ ասեք, բերանը դրանից չի քաղցրանում։ Խաղաղությունը պարտադրվում է։ Բարի կամքով երկու երկիր իրար հետ խաղաղություն չեն կնքում։ Կամ մի կողմն է պարտադրում, կամ էլ ուժերի հավասարակշռություն է տեղի ունենում եւ որևէ մեկը չի ցանկանում այդ խաղաղությունը խախտել։ Իսկ ինչ վերաբերում է խաղաղության պայմաններին, քանի որ տիկին Կարապետյանով սկսեցի, իր խոսքերով էլ ավարտեմ։ Հիշում եք դուք, որ Հմեկով բանավեճի ժամանակ ասացիք այդ 200 ԵՄ դիտորդները խաղաղություն հաստատեցին։ Մի հատ խնդրեմ կողմնորոշվեք, այդ 200 հոգին են խաղաղություն հաստատել, թե TRIPP-ը։ Շնորհակալություն։